Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ նոյեմբերի 17-ին ժամը 16:00-ին Հակակոռուպցիոն դատարանը քննելու է ազգային բարերար Սամվել Կարապետյանի ապօրինի կալանքը երկարաձգելու միջնորդությունը։ Դուք գիտեք, որ արդեն 5 ամիս շարունակ 150 օրից ավելի Սամվել Կարապետյանը ընդամենը մեկ նախադասության համար, որով սատարում էր ազգային եկեղեցուն, գտնվում է կալանքի տակ։ Քննչական կոմիտեն միջնորդություն է ներկայացրել նրա կալանքը երկարաձգելու վերաբերյալ ու այդ միջնորդությունը քննվելու է երկուշաբթի ժամը 16:00-ին Թբիլիսյան խճուղի 3/9 հասցեում։ Ես այդ օրը այդ ժամին լինելու եմ դատարանի շենքի առջև, իմ աջակցությունն եմ հայտնելու ապօրինի կալանքի տակ գտնվող բարերարին, դրանով նաև իմ հստակ դիրքորոշումն եմ հայտնելու Հայաստանում այսօր ապօրինի կալանավորումներին, քաղաքական հետապնդումներին ու այն պատվիրված գործերին, որոնք մենք այսօր տեսնում ենք մեր երկրում։